Yeah. Hi, my name is Alume. Yes, they hit the nuts in my cousin. Asnagara, Yerevan. Asnagara, such a tirazem, whatever they are, just like the snake. Maite is Kaye, is Kinkerete, in Nasazneron, Gamotanerun, Jampain, Abadi Meze, Boshadavi Devigamatos, Vokalem. Հետիկի ճամփա, որ Երևանի մեջ առաջին հետիկի ճամփան է։ Հուսով ենք, որ շատ շատ ավելի գշաբնան և շատ ավելի հետիկ կտեսնենք քաղաքի մեջ։ Օտոները կամ ինքնաշարժները շատ քիչ են, տրաֆիկ չի գա, շատ զարգա, գանաչ է, այսինքն օդը շատ ավելի մաքուր է, աղբ չի գա փողոցը, ճամփան ցահուն է։ Beyrut'ի մեջ մեծով մեգում համար շատ շատ գեղեցիկ է Ասնագարը, որովհետև մենք Beyrut լայն մայթեր գրեթե չունինք, ձար գրեթե չունինք քաղաքի մեջ, հեծիկի ճամփայալ չունինք, հիմա գործեն գործինել, բայց շատ քիչ, շատ շատ տրաֆիկ ունենք և շատ օտոգա քաղաքի մեջ, ավելի առողջ է և շատ շատ դարձա, և հեծիկները մենում որ շատ ավելի առողջ կլինեն։